չեք մասնակցելու։ Դա բողոքի նոտա է, Չէ, ուղղակի մեր խմբակցությունը կարծում եմ, տենց հատուկ չենք քննարկել, բայց ի նշան աջակցության ինձ, որպես ֆրակցիայի անդամ եւ նաեւ իրենց բողոքը արտահայտելով նախագահության կողմից իրենց վերապահված լիազորությունների չարաշահման հետ կապված որոշեցինք լքենք։ Վաղը գալի եք։ Չկա այս պահին որոշում, կասենք էլի։ Ստերոտին կմասնակցենք, բայց նիստին մասնակցելու որոշում այս պահին չունենք։ Իմ կարծիքով, համոզված եմ, լսում են կամ լսելու են, քաղաքացիական պայմանագիրը պետք է լուրջ հետևություններ անի եւ իրենց պահի ըստ ԱԺ կանոնակարգ օրենքի։ Չի կարելի 100, 150 ՊՊЦ-ի տղաներ, տեսեք, այդ ներս գալ այդ։ Ես չեմ ուզում կոպիտ որակումներ տամ, բայց ամեն դեպքում տղամարդավարի չի։ Պարոն Ղազինյան, ներողություն, քանի որ մենք ներսում չենք եղել, դուք հստակ որևէ բառ, արտահայտություն ինչ եք ասել, որից Ընդամենը ասել եմ, սա օրենքով է, ինչ որ դուք հիմա անում եք, Արեգ Հովսեփյանից հետո, այսօր իմիջիայլոց երևի 5-րդ, 6-րդ, ընդհանրապես այս երկու շաբաթվա ընթացքում անընդհատ։ Ընդամենը հարց եմ տվել, սա ԱԺ կանոնակարգ օրենքով, ասում է լռեք։ Ասում եմ, չէ, հարց եմ տալի, պատասխանեք, ասում է լռեք։ Հիմա այդտեղ ինչ անես, լավ, ո՞րն է այդտեղ, այսինքն նստես անընդհատ լռես ու տեսնես, թե ամեն ընդդիմադիր պատգամավորի ելույթից հետո իրանք ինչ են անում, այսինքն այնքան բարեկրթությունն էլ մի բան չէ, էլի, այնքան իրենք, այսպես ասած, սահմանները կորցրել են, որ պատկերացրեք, այսօր անգամ Աննա Գրիգորյանի ելույթի ժամանակ ընդհատեց պատգամավորին, ինքը սկսեց խոսալ։ Ժողովուրդ, չի լինում տենց։ Թող հետևություններ անեն ուղղակի։ Այս կոշտ հարցադրումները Արեգ Հովսեփյանին, կոշտ հարցադրումները պատահական են, թե ցանկալի չի թեկնածու։ Չեմ կարող ասել, ես մի առիթով ասել եմ, բացարձակապես չեմ խնդրում, ես համոզված եմ նաև իմ գործընկերները, դա սահմանադրական նորմ է, դոնթի բանաձևով ուզում են ընտրեն, ուզում են չընտրեն։ Այնպես չի, որ մեր համար չընտրվելու դեպքում մեր աշխատանքի որակը կամ ինչ-որ այլ բան փոխվելու է։ Այլ թեկնածու բերելու եք։ Չի քննարկվել։ Կանեն իրենց որոշումը, մենք էլ մերը կանենք, հաշվի առնելով, որ մենք ինչ անգամ շշուկով խոսում ենք, համենայն դեպս այս շենքում իրանք իմանում են, մենք էլ քննարկում ենք ըստ անհրաժեշտության։ Շնորհակալություն։